Տոնական օրերին մարզերում ճանապարհատրանսպորտային պատահարները նախորդ տարիների համեմատ ավելի քիչ են եղել։ Նվազել է նաև մահվան ելքով վթարների թիվը։ Նույն ժամանակահատվածում ունեցել ենք մեր մարզերում 30 ճանապարհատրանսպորտային պատահարներ, ցավոք սրտի 3-ը մահվան ելքով, բայց նախորդ տարվա հետ համեմատականով 13 տրանսպորտային միջոցների դեպքով ունեցել ենք նվազում եւ 6 մահվան ելքով նվազում ենք ունեցել։ Հունվարի 1-ից մինչ օրս մարզերում հայտնաբերվել է 741 վարչական իրավախախտում, վարորդներից 7-ը զրկվել են վարորդական իրավունքից։ 58 տրանսպորտային միջոցի վարորդներ եղել են ոչ սթափ վիճակում, կազմվել է 9 արձանագրություն ապա պայմանագրի չունեցող տրանսպորտային միջոցների նկատմամբ, 8 տրանսպորտային միջոց վարորդների նկատմամբ նախապատրաստվել են նյութեր եւ ուղարկվել քննչական մարմիններ։ Ինչ վերաբերում է Երևանում տոնական օրերին տեղի ունեցած խախտումներին, դրանք նախորդ տարիների հետ համեմատել հնարավոր չէ։ Բանն այն է, որ ճանապարհային ոստիկանների գործառույթները 2021-ի հուլիսից Երևանում իրականացնում են պարեկները, որոնց գործառույթներն ավելի ընդգրկուն են եւ դժվար է համեմատություն անցկացնել։ Ոստիկանապետի ցուցումով ուժեղացված ծառայությունը մայրաքաղաքում մեկնարկել է դեկտեմբերից։ Դեկտեմբերի 31-ին, հունվարի 1-ին եւ 2-ին տարբեր իրավախախտումներ կատարելու համար մոտ 700 անձ ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Ունենք ոչ թափ վիճակում տրանսպորտային միջոց վարած անձինք, ունենք առանց վարելու իրավունքի տրանսպորտային միջոցներ վարած անձինք, ունենք տարբեր հանցագործությունների կասկածանքով ոստիկանության բաժիններ տեղափոխված, բերման ենթարկված անձինք։ Ոչ սթափ վիճակում գտնվող 53 վարորդների նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություն։ Տոնական օրերին մայրաքաղաքում վթարներ թեև եղել են, բայց ոչ մահվան ելքով։ Ունեցել ենք վարորդներ, որոնց 1 լիտր արտաշրջանց օդի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցել է սահմանված չափը, որի համար համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի վարորդի նկատմամբ կիրառել ենք վարելու իրավունքից զրկում դուժի տեսակը։ Քիչ չեն եղել նաև ապա պայմանագիր չունենալու, մայթերին կայանելու, հասարակական կարգը խախտելու դեպքերը, իսկ հատուկ պահպանվող տարած տեղափոխվել է 47 տրանսպորտային միջոց։ Տաթև Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։